don't. Triggered them. Acho que isso é no momento aqui em Salão, não é mais? Fala tanto só os tempos. Valdon, asta te rastrini. Kita šiaip ką paėmė, klausim vienas. Čia jis prarado sunkus, taip pat sirtas paitimo. Suprasime, tai yra. Kalo. Alex Ulek. Մերան համքես համնարեն զանգելով տեքստանելով չեմ հասկանում, չեք կարում պատասխանեք, ինչ է եղել, ուր անարեն, ոնց է։ Ինչ։ Որտեղ է։ Ինչ է։ Հը։ Երեխեն։ Երեխեն ծամել է։ Ինչ ես ասում։ Հապճա։ Ելեն ջան։ Ո՞նց ես։ Լավ, բոլես։ Չկա, չկա, փոքր։ Լավ, շատ լավ։ Տեսար, ասեցի ու եկա։ Ո՞նց ես։ Լավ եմ, Պապճան, սովորական, դու ասա, գործերդ ո՞նց են։ Լավ, ակամ հասկանաց առաջալին, բոլես։ Այ Պապճան, ինքան ուրախ եմ, որ գործերդ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Մենակ թե մի բանի մասին եմ մտածում, գիտես։ Դու այսպես մենակ ես։ Բոլես ես սովոր եմ։ Դու նա ասում ի՞նչ լավ է։ Էլի Դավիթը չկա, հա։ Պապճան, Դավիթը ինձ զբաղված է իսկականից։ Ուրերա լինում նորմալ երեսն էլ չեմ տեսնում։ Այ դրա մարդն էս պիտի անի, որ ժամանակը քիսի քեսը քես, քեսն էլ աշատանքին դրամը։ Բա բայց ինքը քիսի մայրա ժամանակը հավատա։ Այն դժվար պահերին են, որ մարդ տրամադրություն ուղակի չի ունենա, ինքը այդ ժամանակին համար տրամադրում այն զուրախացնում, դու հանգիստ եղի։ Մենակ պապ բանի համար եմ անհանգիստ։ Ինչ է։ Ուֆ, Դավիթի քույրիկը Նարեն չկա։ Այս քանի օր է ոչ զանգելա, ոչ զանգերին է պատասխանում, ոչ տուն է գալիս։ Այսինքն ոչ չկա։ Հենց տենց, այն տունը, որտեղ որ ապրում է, գնացել են, նայել են, ոչ մի ձև մենք չենք կարող գտնել իրան, ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ։ Հիվանդա չէ ինքը։ Հա, պապ։ Նախ չի։ Նարե։ Մեր աղջիկը ծնվեց։ Գիտեմ, Ավետիս, գիտեմ։ Տեսել ես երեխուն։ Դեռ չեմ տեսել։ Երեխան կուվեյզի մեջ է։ Բժիշկները ասացին, որ պետք է մի քանի ամիս մնա հիվանդանոցում։ Մենակ չթողես, Ալեքս։ Արևս չեմ թողի, հանգիստ եղի։ Ես իրան չտեսա, Ալեքս։ Մենակ մի վարկյան տեսա։ Բժիշկն ասաց, որ հլը թոքերը չի ձևավորվել։ Ես շատ եմ վախենում, Ալեքս։ Դու ոչ մի բանից մի վախեցի։ Դու քեզ լավն ես, լավ։ Նարե։ Սրտս թուլանում է, լավ չեմ զգում ինձ։ Նարե։ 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 Բժիշկ։ Բժիշկ։ Ալո։ Մերի այսօրվա վրա ոչ մի հանդիպում չես դնում, որն էլ կհանում ես։ Հա։ Չա չեն գալու օֆիս։ Եթե հանկարծ հա կարևոր բան լինի, նոր կզանգես այդ վերջ։ Լավ։ Շնորհակալ եմ, սյոպ։ Ինչի համար։ Որ բերեցիր։ Ընդհանրապես ամեն ինչի։ Սով, ինչի մասին է խոսքը։ Երբ ես վերջացնում գործը։ Ես կգամ քո հետևից։ Ես կվերջացնեմ, կգնամ տուն։ Ուբրով։ Հա, ինչ կլինի որ։ Սով, չի լինի։ Ես կգամ քո հետևից, համ ավի լավ երեխեքին կվերցնենք, կգնանք միտեղ հաց ուտելու։ Երեխեքը այսօր ուշ են գալու։ Ես քեզ ասել եմ առավոտյան։ Հա, մոռացել եմ։ Բարոզա։ Ավելի լավ մեր համար, մեր պարապունքը երկար կտևի։ Ես այսօր բարելու դրամատրություն չունեմ։ Սով, մի թող օրդ փչանա։ Կգնան կպարես, ստրեսդ կհանես, կմոռանաս այն մարդկանց մասին, ովեր քեզ ցավ են պատճառում, նեղացնում են։
Ստյոպ. Մորացի, վերջ, արժանի չենցով, գնանք, լավ ժամանակ կանցկացնենք, կմորանանք ամեն ինչի մասին այսօր, ու, I'm not taking a no for an answer, սպասելու եմ սով. Ու դու դենց թողը եկել ես, աղջիկ ջան։ Դե ինչ անեի, պապ ջան, ես ընդեղ ոչին վանով չէի կարում օգնել, իրանք էլ տանը սպասողական վիճակում էին։ Բայց ճիշտ չի, որ դու դենց նեղ պահին ամուսնուդ մենակ ես թողնում։ Պապ ջան, դու հանգիստ եղի, ես Դավիթին հարցրեցի, ինքը հասկացավ, ասաց գնա, համ էլ ամեն անգամ մի բան լինում է, քեզ էլ չեմ տանում, հասկանում ես, կարոտում եմ ես քեզ։ Ինչ ուզում են լինի, բալես, կինը պարտավոր է ամուսնու կողքին լինի։ Գիտեմ, պապ ջան, փորձում եմ, ինչքան որ հնարավոր է փորձում եմ։ Սենց պահին դու Դավիթի կողքը միշտ եղի, հեռու մի գնա, քո ներկայությունը շատ կարևոր է իր համար, հակառակ դեպքում կարող է սառեն։ Կյանքում, պապ, ես Դավիթին այնքան շատ եմ սիրում, շատ շատ, ինքը իմ համար այնքան բաներ է անում, ուղղակի չես պատկերացնում, ես իսկականից երջանիկ եմ։ Զանգի, զանգի, ելեն ջան, զանգի, դնանք, ինչ եղա տիրոխում, ես էլ եմ անհանգիստ։ Հեսա զանգեմ, պապ ջան։ Ալո։ Դավ։ Հա, ջան։ Կյանք նորություն կա։ Հա, այն էլ ինչ նորություն։ Հա, պատտենում ես ասել էի, չէ, միտեղ հաստատ գնացել էին։ Չէ, կյանքս, Դավոն քերի է դարը, քերի։ Ոնց թե, լուրջ։ Դավ խոսել ես Նարեի հետ, լավան արեն։ Հեսը արդեն հասնում եմ, բան չմնաց, մի երկու րոպեի դնդեղ կլինեմ։ Ոնց, ես էլ եմ գալիս, դու ինձ ասա, որ հիվանդանոցնա։ Ես ասեմ տեքստ կանեմ, կյանքս, ես հասա արդեն, քերին եկավ, քերին հասավ։ Պապատ կերեցնում ես, Նարե երեխին ծնվել է։ Ինչ լավ ես ասեմ, բալես, կարելի է գալ շնորհավորել։ Հա, պապ ջան, արի ուրախանան։ Դե հենց տուն ասնեմ ունեք, զանգի ինձ, որ գամ։ Պապ չես նեղանա, չէ, որ գնամ։ Գնա, բալես, ոնց կարամ ես քեզանից նեղանա։ Պապ ջան, այնքան շատ եմ ես քեզ, շատ, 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 գնացի ես։ Իսկա։ Արա սա երբ ունեք ես դատարկ ձեռով տենաս։ Բայց մի բան է դու եկալ իր ճամփիս։ Դա պապային ասել է։ Չէ, բան չեմ ասել, բայց այնքան խառնված եմ եկի, որ ծաղի ոչ է պապային եմ բան ասել։ Չեմ անում։ Լավ, այս հիմա ինչ տանեմ իմ հետ։ Ծաղիկներ ու կոնֆետներ պատվիրեմ։ Սոմարը։ Ալո, բարև ձեզ։ Արևս ինչ ա կատարվում քո հետ, Նարե։ Նարե, խոսա հետ ես։ Լավ գնա ես իմ բալիկի։ Մենք միասին ենք նայելու, մենք միասին ենք մեծացնելու մեր երեխու Նարե։ Ես իմ արևը քեզ եմ տալիս, ամեն ինչ կանես, որ ոչ մի բանից չնեղվի, ոչ մի բանի կարիք չունենա։ Ինչ ես խոսում, Նարե, մենք միասին նենց կանենք, որ մեր երեխեն ոչ մի բանի կարիք չի ունենա։ Չկարողացա մինչև վերջ բան, կարողաց անդրան մինչ է վերջ պայպայել, աղար շատ շուտ ծապել Ալեքս, ես վախինում եմ նրա համար։ Մենք հիմա կենտրոնանում ենք մենակ քովորանալ, կենտրոնանում ենք, որ դու շուտ ոտքի կանգնես ու գրկես մեր երեխուն։ Դպրում եմ Ալեքս, մարմին ես ալից չի ենթարգվում։ Երևի դեղերից կկացնի։ Ես չգիտեմ ինչ այմ հետ կատարվում։ Նարե, ինչ ես ուզում դնել երեխաղում, ու՞ք
կարելու։ Լավ գնաց իմ արավին։ Քերին է մեկան։ Ուրան էր վրաս պստոտ։ Տարել են ուրիշ կլինի կարելխում։ Ինչի՞։ Ժամանակի չոտացում էլ։ Պետք է երկար ժամանակ մնաք ու վերցի մեջ։ Բայց ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Չգիտեմ, բժիշկները մանրամասը ոչ մի բան չասացին։ Լավ է։ Դավ։ Դու եկար։ Հելը լավն է կյանքս, մենակ ես տեղ չեմ։ Աղբերը տել աստեղ։ Քուրս ձակի քերիները եկել են։ Քերիները ստեղ են։ Լավ գնա կամերա խոն։ Նարե ինչ ես խոսում։ Նարե։ Ինքը իմ արևն է։ Հիշեք, որ ես եմ ապրում դրա մեջ։ Արևս։ Նարե։ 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 Բժիշկ։ Բժիշկ։ Նարե։ Բժիշկ։ Երկար ժամանակով կորես, չեմ ուզում։ Ես է չեմ ուզում։ Ասա, որ սենց մի քանիրով էլ չես կորի։ Չեմ կորի կյանքս, ստեղ եմ, չէ՞։ Ինչ էր եղել։ Ոչ մի բան, դե գիտես, գործեր, գործեր, շատ խառնում, իրոք։ Հակ։ Հիմա ինձ կոֆե տալիս ես։ Հավես չեմ։ Բայց մեր տանը։ Իմ տանը։ Մեր տանը։ Հակ, ես երտուն չեմ գա։ Չէ՞ եղավ կյանք, դες խոս կլինի։ Կնայես, բայց չեմ կարող։ Գնացինք։ Հակ։ Ես ոչ մի բան չեմ ուզում ասել։ Ես մամայիդ հետ հարաբերությունների մեջ չեմ։ Չեմ ուզում նորից մի բան լինի։ Չի սիրում այդ կինը, ինձ հասկանում ես։ Այդ ամենը պետք է հարթավի թե չէ։ Ես ամեն ինչ արել եմ, որ տենց չլինի։ Ուղղակի մամա դի մեջ չտնամ միածնում։ Ամեն ինչ շվիկ։ Ես հասնում քեզ։ Ժամանակ։ Ժամանակ ամենալավ տեղն է։ Ու ամեն ինչ կարող է ինքը լուծի։ Արի։ Ոնց կամ, ստենց անիքնասարի պես։ Ձերը սոտվում ես թողում։ Չում հասկամ, նարեն լավ չէր ու ոչ մեկ չէր գա։ Ես նարեն մոտ մի այդ գրոպը էր ու գեկակ։ Ուչ կամ, գիտակցությունը կորցրել էր։ Գնացինք։ Հակ, ես քո հետ ուր ուզես կգամ, ուր ասես կգամ, բայց վստահ չեմ, որ այդ մամայի դուր կգամ։ Վիկ։ Հասկանում ես, վախենում եմ, որ մամատ միչեմ մի բան կասի, որ դրանից կնեղվես, ես կլարվեմ ու ամեն ինչ ավելի վատ կլինի։ Ոչ մի բան չի լինի, արի, հանգիստ եք։ Քերիներ։ Ելեն։ Ես կցայս իր դեմքել եմ։ Նարեն լավ չի, Ելեն։ Ոնց լավ չի։ Այմ հարց է տալու ժամանակը չի, Նարեն լավ չի։ Բայց Լեո, ինչ հա եղել։ Լեո։ Նարեն բժշկ, Նարեն կանակ տեսնենք։ Ոնց հա Նարեն։ Ցո։
թողում եմ։ Ինչ։ Նարեն։ Նարեն էլ չկա։ Մամ։ Եկար տղես։ Եկան, մամ ջան։ Նստեք։ Բարով եկաք։ Ես քանի ժամաց չկաս։ Գործերով եմ, մամ ջան։ Միշխարն է։ Էրնեստը չի զանգ է։ Չէ։ Տարօրինակ է։ Խառն է մարդը երևի։ Սպաղված է։ Բան չասեցի, ուղղակի Իրանից չի, ձենը դուրս չի գալիս։ Ինքը տենց բան չեր անի։ Դու կոֆը չես ուզում դնես սիրուն աղջիկ։ Ես։ Ահա, հենց դու։ Մամ ջան, մի հատ կոկնես Վիկային, տեղը սովորի կոֆեի։ Հան, որտեղ ամուն են։ Ցավում եմ։ Նարեն։ Նարեն էլ չկա։ Ինչ եք խոսում։ Ոչ չկա։ Ոչ չկա։ Լավ էր, խոսում էր մի քիչ առաջ։ Ինչ եք հիմա դուք խոսում։ Ցավում եմ։ Նարեի մոտ տրոմբոցիտների եւ էրիտրոցիտների մակարդելությունը շատ ցածր էր։ Դրա համար առաջացել էր DVS սինդրոմ։ Ես չեմ հասկանում այդ բաներից, բայց իմ Նարեն լավ էր։ Նարնա խոսում էր եւ մենք ոչ մի կերպ չկարողացանք այն կանգնեցնել։ Ես ուրեք աղջիկ ջան։ Լավ։ Լա լեոն ինչ ուրեք։ Thank you.
ծաղկած աչքերդ նայն ծաղրի վիս։